Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը հրաժարական է տվել։ ՀՀ նախագահ Արմեն Սարգսյանը հրաժարական է տվել, այս մասին նա հայտարարություն է տարածել։ 1990-ականների սկզբին աշխարհաքաղաքական մեծ փոփոխությունների հետևանքով մեր ժողովրդին մեծագույն հնարավորություն ընձեռնվեց ստեղծել իր անկախպետությունը։ Մեր առաքելությունը ոչ թե մի դրոշը մեկ ուրիշով փոխարինելն էր, այլ կառուցել երկիր, որը դարեր անց վերստին կապահովի հայերի անվտանգությունը, առաջընթացը և բարգավաճումը։ Ընդգծում եմ, անկախ պետության գոյության հիմնական իմաստը պատասխանատվություն ստանձնելու և կրելու կարողությունն է, երբ ինքներս են գիտակցում, որ միայն մենք ենք որպես մեկ միասնական մարմին, սեփական հաղթանակները կերտողը և սեփական պարտությունների մեղավորը։ Նման պատմական հնարավորությամբ ոգևորված ես, ինչպես և իմ շատ հայրենակիցներ նվիրվեցի այդ առաքելությանը։ Տարբեր պատճառներով այս կամ այն փուլերում իմ մասնակցության ակտիվությունը փոխվում էր, բայց ես չէի դադարում հավատալ մեր վերջնական համազգային հաջողությանը, և հենց դա էր Հայաստանի նախագահի պաշտոնը զբաղեցնելու առաջարկությանը, համաձայնելու իմ գլխավոր շարժառիթը։ Ընդունելով այդ կարևոր որոշումը, ես ելնում եմ ինձ արված առաջարկությունից, ըստ որի նախագահական նոր ինստիտուտը ունենալու է գործիքներ և հնարավորություններ ազդելու արտաքին քաղաքական և տնտեսական ներդրումային քաղաքականության վրա, Սփյուռքի հետ հարաբերությունների վրա, ինչպես նաև միջազգային ասպարեզում համազգային շահեր են առաջ մղելու և նոր գիտակրթական և բարձր տեխնոլոգիական միջավայր ձևավորելու համար, որոշ ժամանակ անց տեղի ունեցան 2018 թվական ապրիլ-մայիսյան իրադարձությունները։ Կարող է հարց ցակել, ինչու ես հրաժարական չտվեցի այդ պահին, պատասխանն ակնհայտ է, այն պատասխանատվության պատճառով, որ ես վերցրել էի ինձ վրա ստանձնելով Հանրապետության նախագահի պաշտոնը։ Ես պարտավոր էի անել ինձնից կախված ամեն ինչ, բացառելու ներքին պարակտման հետագա խորացումը հնարավոր բախումները, որոնք կարող են հանգեցնել չափազանց բացասական հետևանքների։ Ես նաև ձգտում էի իմ երկարամյա աշխատանքի շնորհիվ ձեռք բերած հեղինակությունը, կապերը և իմ միջազգային քաղաքական ու տնտեսական ներուժը ծառայեցնել ուժեղ և կայուն պետականության կառուցմանը։ Կրկին կարող է հարց առաջանալ, թե ինչու նախագահը չկարողացավ ազդել այն քաղաքական իրադարձությունների վրա, որոնք մեզ հասցրել են ներկայիս համազգային ճգնաժամի։ Պատճառը կրկին ակնհայտ է՝ համապատասխան գործիքների պակասը, գործիքներ, որոնցով ցանկացած պետական պաշտոնյայի օշտում է բացառապես մեծ փաստաթուղթ սահմանադրությունը։ Հենց գործող հիմնական օրենքի մեջ են թաքնված մեր որոշ կարևոր խնդիրների արմատները։ Մենք ունենք պարադոքսալ իրավիճակ, երբ նախագահը ստիպված է պետականության երաշխավոր լինել, փաստացի չունենալով որևէ իրական գործիք։ Սահմանադրությունը նաև ենթադրում է մեկ ինստիտուտի գերակայություն, մյուսի նկատմամբ Սփյուռքի հայտնի մասնագետների համար ստեղծում է խոչընդոտներ, պատմական հայրենիքի պետական ինստիտուտների կառավարմանը մասնակցելու համար և այլն։ Մենք խորհրդարանական հանրապետություն ենք ձևով, բայց ոչ բովանդակությամբ։ Իմ առաջարկության իմաստը և նպատակը եղել է ոչ թե կառավարման մի ձևից մյուսին, խորհրդարանականից կիսանախագահականի կամ նախագահականի անցնելը, այլ զսպումների և հակակշիռների վրա հիմնված պետական համակարգ ստեղծելը։ Առանց դրա դժվար է խոսել նշանակալից ձեռքբերումների մասին, քանի որ առաջընթացի և հաջողության հնարավոր է հասնել միայն կանխատեսելի և ներդաշնակ համակարգի պայմաններում։ Ուրախ եմ, որ ստեղծվել է սահմանադրական փոփոխությունների հանձնաժողով, ինչի համար շնորհակալություն եմ հայտնում կառավարությանը։ Ես հույս ունեմ, որ ի վերջո սահմանադրական փոփոխությունները տեղի կունենան և հաջորդ նախագահն ու նախագահական ինստիտուտը կկարողանան աշխատել ավելի հավասարակշռված և համակարգված միջավայրում։ Մենք ապրում ենք յուրատեսակ իրականության մեջ, իրականություն, որտեղ նախագահը չի կարող ազդել պատերազմին և խաղաղությանը վերաբերող հարցերի վրա, իրականություն, երբ նա չի կարող վետո կիրառել այն օրենքների վրա, որոնք համարում է պետության և ժողովրդի համար ոչ նպատակահարմար, իրականություն, երբ նախագահի հնարավորություններն ընկալվում են ոչ թե որպես առավելություն պետության համար, այլ տարբեր քաղաքական խմբերի կողմից դիտարկվում են որպես իրենց սպառնացող վտանգ, իրականություն, որտեղ նախագահն իր ներուժի գերակշիռ մասը չի կարողանում օգտագործել ի նպաստ համակարգային ներքին և արտաքին քաղաքական խնդիրների լուծման, իրականություն, որտեղ աշխարհը գտնվում է մշտապես տուրբուլենտության գոտում, սակայն նախագահը սահմանադրական գործիք չունի օգնելու իր երկրին, իրականություն, որտեղ պետության գլուխը և երբեմն նաև նրա ընտանիքը թիրախավորվում են տարբեր քաղաքական խմբավորումների կողմից, վերջիններս այնքան էլ հետաքրքրված չեն նախագահական ինստիտուտի կողմից իշխան երկրի իրականացված ձեռքբերումներով, որքան իմ անցյալով դավադրության զանազան տեսություններով և միֆերով։ Իմ անձի հանդեպ այդ մտահոգվածությունը դուրս է գալիս նաև բարոյականության սահմաններից, վերջնական արդյունքում ուղղակիորեն բացասաբար ազդելով առողջության վրա։ Ես շատ երկար եմ մտածել և որոշել եմ մոտ 4 տարի ակտիվ աշխատելուց հետո հրաժարական տալ Հանրապետության նախագահի պաշտոնից։ Այդ որոշումը բացառապես էմոցիոնալ չէ և բխում է որոշակի տրամաբանությունից։ Նախագահը չունի անհրաժեշտ գործիքներ երկրի և ազգի համար ներկայիս բարդ ժամանակներում ազդելու ներքին և արտաքին քաղաքականության արմատական գործընթացների վրա։
Մեր պետության համար այս բարդ փուլում, երբ անհրաժեշտ է համազգային միասնականության նախագահական ինստիտուտը, չպետք է դառնա բամբասանքների եւ դավադրական տեսությունների թիրախ, դրանով իսկ շեղելով հասարակության ուշադրությունը կարևորագույն խնդիրներից։ Այսօր, ինչպես երբեք, անհրաժեշտ են իմաստալից, խորը մտածված, կշռադատված եւ բովանդակալից գործողություններ, այլապես մենք, ողջ աշխարհի հայությունը, չենք հասնի մեր առաքելության նպատակին եւ կհայտնվենք պատմության լուսանցքում, մենք այլևս սխալվելու իրավունք չունենք։ Վերջում ցանկանում եմ առանձնակի երախտագիտություն հայտնել մեր քաղաքացիներին եւ Սփյուռքի մեր հայրենակիցներին, երկրի համար այս բարդ ժամանակներում հաստատակամություն, տոկունություն, համբերատարություն եւ արիություն ցուցաբերելու համար։ Առանձնահատուկ շնորհակալություն մեր քաջարի բանակի զինվորներին եւ սպաներին, խոնարհում ես մեր հայրենիքի համար իրենց կյանքը զոհաբերած հերոսների ընտանիքներին։ Շնորհակալ եմ նաեւ Հանրապետության նախագահի աշխատակազմի բոլոր աշխատակիցներին եւ պետական կառույցների իմ գործընկերներին։ Համատեղ արդյունավետ աշխատանքի համար, ասվում է հայտարարությունում։ Բան Մանուկյան, այո, մենք միգուցե տարբեր տեսլական ունենանք, բայց իմ կարծիքով հերոստատեսությունը, նաև մշակույթի, ճաշակից, այդ ամեն ինչից բացի, ինչ որ ասեք, շատ կարևոր է, նաև պետք է արժեքային համակարգ մշակի եւ այդ արժեքային համակարգը ներարկի մոլավանդ երիտասարդության շրջանակներում։ Երեք այդ տեսլականի համատեքստում հարցը ձևակերպեմ։ Երեք կառավարության նիստում գործադիր մամնի ղեկավարը խոսում էր բարեկային ծառայության մասին եւ ասեց, որ ուսուցիչը ուզում է գնա դառնալ բարեկ ոստիկան։ Ներեցում ուսուցիչը ուզում է դառնալ բարեկ եւ դա ներկայացվեց որպես դրական երևույթ։ Սկսեն մշակույթը մի կողմ, ճաշակը մի կողմ, բայց արժեքային համակարգի խնդիր է ուսուցիչը ուզում է դառնա բարեկ։ Արդյոք այդ արժեքային համակարգի հետ ձեր արժեքային համակարգը համընկնում է, թե ոչ։ Պարոն Խաչատրյան, ճիշտ ասած, ես հասկանում եմ, որ դուք չեք անհնարինը ամբողջ կոնտեքստը հիմա ներկայացնել, բայց ազնվությամբ եմ ասում, ձեր հիմա կոնտեքստը լավ չեմ հասկանում, ինչ է, ով է ուզում դառնա պարետ, պարեկ, ինչի պիտի, ուղիղ, ինչ որ եթե իսկապես չեմ հասկանում, դե իհարկե պարզը, որ չի համընկնում, ուսուցիչը դա շատ մեծ կոչում է, դա նվիրում է, պարեկը ուրիշ գործառույթ է, իհարկե դրանք տարբեր բաներ են, ես իսկապես չեմ հասկանում, ինչ եք ասում։ Արձագանք։ Հավանաբար չեք հետևում կառավարության նիստերին, շնորհավորում եմ, ձեր նյարդերը չեն քայքայվի, ավելի երկար ու երջանիկ կապրեք։ Կառավարության նիստի ժամանակ, երբ խոսում էր ոստիկանության և պարեկային ծառայության մասին, գործադիր մարմնի ղեկավար, վարչապետ Նիկոլ Փաշինյանը, պարեկային ծառայության մասին խոսելիս օրինակ բերեց, որ կա ուսուցիչ, և ուսուցիչը ձգտում է դառնալ պարեկ, ցանկանում է դառնալ պարեկ, այսինքն ուզում է թողնի ուսուցչությունը, հա, եւ գնա դառնա պարեկ, հա, այսինքն դուք համաձայն եք այդ մոտեցման հետ, արդյոք ավելի լավ է լինել պարեկ, թե ավելի լավ լինել ուսուցիչ, որովհետեւ դա արժեքային համակարգի էլեմենտ է։ Հասկացա ինչու նա բանը, ես կարծում եմ, որ ցանկացած մեկը, ով ուզում է դառնա պարեկ, ուրեմն ինքը պետք է դառնա պարեկ, որտեղ եթե ուսուցիչը ուզում է դառնա պարեկ, ուրեմն ինքը ուսուցիչ չի ծնվել, սխալ տեղ է եկել,